Անահիտ, դուք այսօր նամակ հանձնեցիք երկու ընդդիմադիր խմբակցությունների ղեկավարներին այն հայտնի թեմայով, հա, որ Հովիկ Աղազարյանը վիրավորել էր սոցցանցում ձեզ և Տաթև Վիրաբյանին, ինչ եք ակնկալում այս դիմումներից և ինչպիսի արձագանքներ? Ակնկալիքս այն է, որ դիմադիր խմբակցություններից բնականաբար դրական ակնկալիքս, իրենք կռիվ կտան հանուն մեզ, հանուն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, ովքեր վիրավորված են, ում վիրավորել են այս ոչնչություններից մեկը, բայց ընդհանուր առմամբ հույս չունեմ, որ ինչ-որ բանի կհասնի, որովհետև ախորում կենթանիները շատ են միանման, իսկ կենթանին կենթանու թաթ չի դրել։ Հովիկ Աղազարյանն ասում էր, որ իր Facebook-յան էջը կոտրել են և նամակների հեղինակը ինքը չէ։ Այդ միֆը Հովիկ Աղազարյանի կոտրում եմ ես, որտեղ հենց այդ օրը Հովիկ Աղազարյանի հետ մոտավորապես 20 րոպեանոց գրառումներ կա, մենք իրար հետ նամակագրություն կա, այսպես ասած։ Սկզբում ինքը շատ հանգիստ էր, պարոն Աղազարյանը խոսում էր տիկին Մութաֆյանի հետ, բայց հասկանում եք, տենց դժվարապահել էությունը ներսում, բորբոքվեց ու սկսեց հայել, այնպես որ դա սուտ, հերթական սուտն է, ԿՊ-ի հերթական սուտը, որ ասենք իրենք սրտի մեջ են ապրում, մի օր որ սուտ չխոսենք, սատկեն իրենք։ Այդ օրն էլ Հովիկի սուտը հետ էր, որ իր էջը կոտրել են, բայց իր էջը կոտրված չէր, որովհետև ես հենց այդ պահին իր հետ զրուցել եմ ու ինքը նորմալ խոսում էր ինձ հետ։ Հարցը ավելի շատ բարոյական տիրույթում է, թե իրավական ձեր գնահատմամբ ընդհանրապես, հա, տղամարդ հայ նման վարքագից, հայ կնոջ, այն էլ հայտնի, նորմալ է։ Ինձ համար սա ավելի շատ բարոյական հարթության վրա է, իրավական հարթություն է, այստեղ թողնենք, բաց թողնենք, որովհետև հայտնի կնոջն էլ թողնենք, կողքի դնենք, հայտնի ես, հայտնի չես, կին ես, հայ կին ես, ու եթե, գիտեք, ես մի քիչ իմ պատկերացումները տղամարդու և ընդհանրապես հայ տղամարդու մասին ուրիշ են, սրանք ոչ տղամարդ են, ոչ մարդ են, այնպես որ ավել բան չէի էլ սպասում, բայց Հովիկ Աղազարյանը պիտի պատժվի, որովհետև սա ցույց է տալիս են, թե ինչպես է ԿՊ-ն վերաբերվում ժողովրդին, իրենք կարող են հայոյել, իրենք կարող են ծեծել, իրենք կարող են, չգիտեմ, ամեն ինչ անել ու մնալ անպատժելի, ու ես գնալու եմ միջև վերջ, պայքարելու եմ միջև վերջ, որպեսզի սա մյուսների համար դաս լինի, հա, որովհետև սա արդեն վերաբերմունքն է այն ժողովրդին, որոնք իրենք ամեն օր ասում են, մենք խոնարհվում ենք ձեր առաջ, մենք սիրում ենք ձեզ, իրենք այդ ժողովրդին, այո, սիրում են, բայց ավելի կոպիտ ձևով են սիրում այդ ժողովրդին, հայոյում են, սպանում են, գերության են հանձնում, տեսակն է իրենց, ու սա ընդամենը կոչ է իմ ժողովրդին, որ ժողովուրդ ջան, խելքի եկեք, խելքի եկեք, որովհետև հաջորդը դուք եք լինում։ Թեման կհամարեք փակված, եթե Հովիկ Աղազարյանը ներողություն խնդրի, թե կարծեք, որ պետք է մանդատը վայրկեն։ Ոչ, թեման չեմ համարի փակված ներողությունը, որովհետև ես շատ խիստ եմ վիրավորվել, իր ներողությունները ինձ պետք չեմ, որովհետև եթե ինքը մարդ լիներ, որի ներողությունը ընդունելու լինեի, ինքը չէր հայոյի ինձ, կոնկրետ ինձ, չէր հայոյի իմ ընկերուհուն, չէր հայոյի կանանց ընդհանրապես։ Հովիկ Աղազարյանը պետք է զրկել մանդատից, առաջին հերթին անձեռն մխելույթունից, որպեսզի կարողանանք արդեն դիմել դատախազություն, հետո էլ մանդատից պիտի զրկվի ու սա կլինի դաս, հերթով կզրկվեն մանդատներից բոլոր այն պատգամավորները, դա կապ չունի իրենք, ընդդիմադիր են թե իշխանական թե ներկայացուցիչներն են, ովքեր ժողովրդի հետ կվարվեն վատ, որովհետև վերջապես այս երկրում պիտի հասկանան բոլորը, ես չեմ առանձնացնում ոչ ընդդիմադիրներին, ոչ իշխանականներին, պիտի հասկանան, որ իրենք ժողովրդի ծառան են, ոչ թե ժողովուրդն է իրենք ծառան, մեր հարկերի հաշվին աշխատավարձ ստացող, մեր ձայնով ազգային ժողով գնացող մարդիկ իրավունք չունեն վատ վերաբերվել ժողովրդին, որովհետև եթե չլինի ազգը, եթե չլինի ժողովրդը, իրենք կմնան այնտեղ, որտեղ որ միշտ եղել են, չեն հայտնվի ազգային ժողովում ու չեն ստանա պարգևավճարներ այդքան բաղձանքի։ Հակալ եմ։